Նիկոլ Փաշինյանին կայուն, հարատևելի խաղաղություն պետք չի։ Իրեն պետք է քարոզչական խաղաղություն եւ այդ խաղաղության անունը, հենց խաղաղությունը ինքը փորձում է կապվել իր անվան հետ։ Հենց պարադոքսալ վիճակը սա է, որ այսօր Նիկոլ Փաշինյանի շահերը, անձնական շահերը, իշխանությունը պահելու շահերը մեծ հակասության մեջ են հայ ժողովրդի եւ Հայաստանի պետականության շահերի հետ։ Ինքը ուզում է իր աթոռը, իր անունը եւ խաղաղությունը սենց բետոնացվի, կապի իրար։ Մեզ պետք է լրիվ ուրիշ բան եւ հայ ժողովրդին պետք է լրիվ ուրիշ բան։ Հենց իմ ասածը սա է։ Խաղաղություն բառը ամենից շատ կիրառողը թշնամի է այդ խաղաղության գաղափարին։ Դե խաղաղություն բառը ամենաշատ կիրառողի օրոք ամենաշատ պատերազմն ա եղել, ամենաշատ զոհերն են եղել եւ ամենաշատ տարածքային կորուստներն ենք ունեցել։ Այդ ամեն ինչը հասկանում եմ։ Ես նկատի ունեի մենք որպես քաղաքական միավոր ինչ ենք անելու։ Այս արգումենտներով խոսանք ժողովրդի հետ։ Բացատրենք։ Իհարկե բացատրենք։ Բացատրենք, որ մենք մեր առաջարկը իսկական խաղաղության առաջարկ է, որ այդ խաղաղությունը հակացուցված է Նիկոլ Փաշինյանի շահերի հետ։ Եւ ինքը չի արել ոչինչ երաշխիքներ ունենալու համար, որ այսպես ապրել, քեֆ անել, այս ամբողջ այդ փաթեթը երաշխավորված լինի ոչ միայն այսօր մեր քաղաքացիների, իրենց երեխաների համար, իրենց թոռների համար։